Դոնում հայկական հետքեր կարելի էր հայտնաբերել դեռևս մեր թվարկության 9-րդ դարում։ Իսկ հայկական սփյուռքը Դոնում հայտնվեց 230 տարի առաջ։ Ռուսական կայսրուհի Եկատերինա Մեծը հայերին բավականին արտոնություններ տվեց։ Հայերը Դոնում հիմնադրեցին նոր Նախիջևան քաղաքը, եւ այսպես վերաբնակիչների կյանքում, որոնք անվանվեցին Դոնահայեր, սկսվեց նոր պատմություն։ Նոր Նախիջևանը շատ կարճ ժամանակում դառնում է հարավային Ռուսաստանի Բարեշեն ու նշանավոր քաղաքներից մեկը։ Այսօր հայկական համայնքը Դոնի Ռոստովում բավականին հզոր է։ Действительно, армянская община играет очень важную роль. Այստեղ հայկական համայնքը շատ կարևոր դեր է կատարում եւ տնտեսության զարգացման եւ քաղաքական հարցերում։ Մեր նահանգի առանձնահատկությունը կայանում է նրանում, որ բնակչությունը մեծականակ է եւ բազմազգ։ Սակայն մենք շեշտը դնում ենք հայ համայնքի վրա, ասեմ ինչու։ Որովհետև Ռոստովի եւ Նախիջևանի արմատները առաջին հերթին կապված են հայ ժողովրդի հետ։ Հայերն են, որ հիմնել են մեր նահանգը։ Մեր հայ եղբայրները օրինակ են ծառայում բոլորիս, թե ինչպես պետք է աշխատել։ Այդ սկզբունքով է գործում Հարություն Արմենակովիչը։ Ինչ խնդիր, որ դնում է իր առջև, կատարում է պատվով ու մեծ պատասխանատվությամբ։ Մարդ, որի ամբողջ նպատակը բարի գործանելն է։ Մենք երախտապարտ ենք նրան, որովհետև նրա ներկայությունը եւ ղեկավարելը շատ կարեւոր խնդիրներ է լուծում մեր շրջանում։ Մեկ օրինակ բերեմ։ Համայն Ռուսաստանում գոյություն ունի խապված պատվիրատու հասկացողությունը։ Դա այն է, երբ շատ շինարարական կազմակերպություններ գումարներ են վերցնում մարդկանցից, որոնք բնակարանների խնդիրներ ունեն։ Խոստանում են կոոպերատիվ հիմունքներով նրանց համար շենքեր կառուցել, որոշ ժամանակ անց վերցնում են գումարները եւ անհետանում, մարդկանց թողնելով խապված ու մոլորված։ Այդպես եղավ նաև մեր քաղաքում։ Իրավիճակը փրկեց Սուրմալյանը։ Նա իր սեփական բիզնեսի հաշվին այդ հուսահատ մարդկանց համար շենքեր կառուցեց։ Մեր հիմնարկությունը տարբեր ուղություններով զբաղվում, կոչվում է խումբ Սոկոլ, Սոկոլ հայերեն բազե։ Ռուսաստանի մասշտաբով մեր հիմնարկությունը միակ հիմնարկությունն է, որ դեն ծանր լույս իր վրա վերցրեց, քանի որ մնացած տեղերը բիզնես է։ Անցյալ տարի նոյեմբերին, 2012 նոյեմբերին վերջի տունը պատրաստեցինք ու հանձնեցինք։ Նա անդադար աշխատում է։ Օրինակ Դոնի Ռոստովի կազակների հուշարձան համալիրը Հայաստանում նրա նախաձեռնությամբ ու ցուցումներով կառուցվեց։ Նրա աշխատանքների արդյունքն է Երևանի ռուս-հայկական համալսարանը, ինչպես նաև մի շարք արտադրամասերի ստեղծումը Հայաստանում, որոնք գործում են համատեղ մեզ հետ միասին։ Մեծագույն սերս եմ հղում հայ ժողովրդին եւ նրա արժանավոր զավակին Հարություն Սուրմալյանին։ Պետք է մենք վերականգնենք Եկատերինա Թաքուի հուշարձանը։ Այո։ Իր տեղը դրած է մի Կարլ Մարքսի հուշարձանը։ Ասեմ, այդ հարցով երեք շատ ենք զբաղվել։ Մի ժամ քաղաքապետի հետ հանդիպումներ ունեինք, վիցե-գուբերնատորի հետ հանդիպումներ ունեինք։ Հուշարձանը տեղն ենք դնում իրա։ Երկրորդ քայլը, որ օֆիցիալ այսօր դիմում ենք, որ Պլոշետ Կարլ Մարքսը ստանա իր հին անունը, Եկատերինայի հրապարակ։ Երրորդ քայլը, որ Պրոլետարսկի շրջանը քաղաք Ռոստովի դառնա Նախիջևան։ Հայկական համայնքը, որպես հասարակական կազմակերպություն, 25-ամյա պատմություն ունի, եւ այդ ամբողջ ժամանակ նրանց գլխավոր նպատակը եղել է ու մնում է հայ ժողովրդի ուրույն դիմագիծն ու հայ մշակույթի պահպանումը, հայ երիտասարդների ազգասիրական դաստիարակությունը։ Ռոստովի մարզում հայկական համայնքը ունի իր խոր արմատները։ Եթե դուք գիտեք, ստեղ եղել է քաղաք Նախիջևան, ստեղ կա Միսնիգյանի շրջան, որը որ հայերն են կառուցել։ Դրա համար ասենք, ստեղ արդեն հայը ինքստինքյան հայ լինելով իր արդեն տեղը ունի։ Ծնունդով ջավախցի, բազմազբաղ այս հայը մեծ հեղինակություն է վայելում բազմազգ ժողովրդներով բնակեցված Դոնյան երկրամասում։ Նա Ռոստովի մարզի ազգային ժողովի պատգամավոր է, ընտրված Եդինայ Ռոսիա կուսակցության կողմից։ Մեր արմատները ինչքան հետաքրքրվել ենք, ասենք մեր պապերը, մեր ախտերը Սուրմալու գավառից են, որը այսօր գտնվում է Թուրքիայում։ Իսկ հերս ծնվել է 41 թվի օգոստոսին Ջավախքում, Ախրքալակում, Խորենագյուղում։ Հետո իմ տատիկը իր երեխայով տեղափոխվել է Ախալցիխե։
Ախլցխայում Արմենակ Սուրմալյանի ընտանիքում 1970 թվականին ծնվում է Հարությունը։ Նա երրորդ երեխան է այդ ընտանիքի։ Մանկուց աչքի ընկեր իր ուշիմությամբ, աշխատասիրությամբ, նպատակասլացությամբ, դպրոցն ավարտել է գերազանց։ Շատ լավ դղայեղ է Բարդաջանանց, ծնողին սիրող, օգնող, համեստ դղայեր, մի քիչ ավելի շուստր էր են։ Շատ լավ սովորիր է, շատ լավ մեդալագիրի թեկնածուեր, մեր բարոն դիրեկտորը զրգեց։ Մենք ամենաբարդաճանաչն էր չորսիս մեջը։ Մյուսներն էլ պես թերություններ շատ չունեին, բայց ինք ամենաբարդաճանաչն էր։ Ամեն ինչով ծկտվիր դեպի առաջ։ Չէր ուզելու մեկ իրանից առաջ ազդիր։ Ծնողները երազում էին, որ Հարությունը բժիշկ դառնա։ 17-ամյա պատանին նրանց ուրախացնելու համար ընդունվում է Լենինգրադի բժշկական համալսարանը։ Բայց մեկ տարի անց, զգալով, որ բժշկի մասնագիտությունը իր կոչումը չի, տեղափոխվում է Դոնի Ռոստով, ընդունվում ժողովրդատնտեսական համալսարան։ Մասնագիտությունը սա հաշվապահ աուդիտոր։ Ես ունեմ աուդիտորի լիցենզիա, ինքս աշխատել եմ, համալսարանից հետո հարկայնում եմ աշխատել մի տարի։ Դոնի Ռոստովը դարձավ Հարություն Սուրմալյանի երկրորդ հայրենիքը, որին նա պարտական է և իր կայացման, և իր ձեռքբերումների համար։ Իսկ ձեռքբերումներից ամենաթանկը կինն է, Լենան, և երեք զավակները՝ Կարինան, Դիանան և Կոլան։ Սովորել ենք նույն ինստիտուտում, սակայն տարբեր ֆակուլտետներում։ Շատ համակրելի, ինտելիգենտ երիտասարդ էր, տարբերվում էր մյուսներից։ Այն ժամանակ մի տեսակ ազգային խնդիր կար։ Այդ պատճառով զգուշանում էի, բայց հասկացա, որ եթե լավ մարդ է, նշանակություն չունի, թե որ ազգին է պատկանում։ Մեր ծնողները համոզվեցին, որ Աստված մեզ ստեղծել է միմյանց համար։ Մենք ամուսնացանք ու ամեն ինչ մեզ համար իդեալական եղավ։ Մեր ընտանիքը ապացուցել է, որ գոյություն ունի ժողովրդների բարեկամություն։ Меня очень хороший папа. Հայրը շատ լավն է, չնայած որ շատ զբաղված է, այնուամենայնիվ մեզ համար գտնում է ժամանակ։ Ամբողջ ընտանիքով գնում ենք զբոսանքի, անում է այն ամենը, ինչ մենք ուզում ենք։ Папа добрый, хороший, всегда нам помогает. Հայրս բարի է, լավն է, միշտ մեզ օգնում է, ծիծաղելի պատմություններ է պատմում իր մանկությունից, որոնք ինձ շատ են դուր գալիս։ Ես ցանկանում եմ, որ հայրս միշտ իր տարերքի մեջ լինի, ամենալավ բաներն եմ ցանկանում նրան, որ գոյություն ունի աշխարհում։ Այս համերաշխ ընտանիքը ըմբռնումով է մոտենում որդու, ամուսնու, հայրիկի գերծանրաբեռնվածությանը և նեցուկ է բոլոր պարագաներում։ Այլապես նա չէր կարող իր վրա վերցրած պարտավորությունները իրականացնել, իսկ այդ պարտավորությունները բազմազան են՝ քաղաքական, հասարակական, ազգային ու տնտեսական։ Քաղաքապետը գնաց մեր կողմը, Երևանի պողոտան սկսվում է Մայթեին կողմից, բայց ինքը վերանայեց լրիվ այդ փողոցների բանը ու մեր շենքին տվեց հասցե Երևանսկայ ադին ա, առաջին ա, որտեղ էլ հայկական հյուպատոսարանն է։ Լինելով Ռուսաստանի հայկական եկեղեցիների հոգեբարձուների խորհրդի նախագահը, ինչպես նաև Հայասք հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահ, Հարություն Սուրմալյանը կարևորում է հրատարակչական գործունեությունը, որի միջոցով օտարազգիները ծանոթանում են մեր մշակույթին ու պատմությանը։ 2012 թվականին մենք նշեցինք 230 ամյակը Սուրբ Խաչի։ Մարտիրոս Սարյանն է փրկել Սուրբ Խաչի շենքը։ Պետք է Սուրբ Խաչի շենքն էլ պայթացնեին, ինքը գնացել է Մոսկվա, խնդրել է, բացադրել է, որ այստեղ եկեղեցի չի եղնելու, եղնելու է Ռուս-Հայկական բարեկամության թանգարան։ Այդ առումը որպես թանգարան իրավունք են տվել, որ այս շենքը պահեն։ Հասանք նրան, որ շենքը տվեցին հայկական եկեղեցուն։ Երկար ժամանակ հայկական համայնքը ջանում էր վերաբացել Ռուս-Հայկական բարեկամության թանգարանը, որը գործել էր Սուրբ Խաչ եկեղեցում 1972 թվականից մինչև 2007 թվականը։ Եվ ահա 2011 թվականին Հարություն Սուրմալյանի ջանքերի շնորհիվ թանգարանը բացեց իր դռները։ Երբ հայերը Ղրիմից հարկադրված տեղափոխվեցին Դոնի տարածք, սկսվեց երկու ժողովրդների մշակույթի զարգացման պրոցեսը։ Անցել է արդեն 200 տարուց ավելի, և ինչպես տեսնում եք, ռուսական մշակույթը չկլանեց հայկականին,
Ընդհակառակը, երկու մշակույթները փոխադարձաբար հարստացնում էին մեկ-մեկու։ Հակառակ դեպքում Նախիջևանում չէր հայտնվի Մարտիրոս Սարյանը, 20-րդ դարի խոշորագույն նկարիչը։ Հիշենք Շիրդյանին, որը Իտալիայում դարձավ համաշխարհային մասշտաբի նկարիչ։ Երկու մեծագույն նկարիչներն էլ ծնվել են Նախիջևանում։ Սա հսկայական երևույթ է ժողովրդների մշակութային կյանքում։ Հայ ժողովուրդը միշտ ապացուցել է, որ ինքը շատ հոգատարությամբ և հուզումնալի թրթիրով է վերաբերվում իր մշակութին։ Անհնարին է թվարկել այն ամենը, ինչ արել ու ծրագրել է իրականացնել Հարություն Սուրմալյանը, բայց չեն կարող չասել, որ իր գործունեության զգալի մասը արվում է տեղի հայ համայնքի ու Հայաստանի համար։ Թազա գուբերնատորը Վասիլ Յուրիչը իր առաջի պետական այցը եղավ Հայաստան, մենք իրար հետ եկանք Հայաստան, նախագահն ընդունեց, պրեմիեր-մինիստրը ընդունեց, կառավարական այցեր ու Ռաստովի մարզն ու Հայաստանի կառավարությունը պայմանագիր կնքեցին իրարուցատրնիչստվա։ Նույն ձևի պայմանագիր ունի Ռաստովի զականադացելնի ժողովը, Սաբրանյան, ու Հայաստանի պարլամենտը, ու պայմանագրերը աշխատում են։ Նա իր ուժերը հավասարաչափ է բաշխում իր հայրենիքին և այն երկրին, որի արժանավոր քաղաքացին է։ Բազմաթիվ մեդալներն ու կառավարական պարգևները դրա վառ ապացույցն է։ Ռուս-հայկական հարաբերությունների զարգացման ավանդի համար պարգևատրվել է Հայաստանի ազգային ժողովի ոսկե մեդալով։ Արժանացել միջազգային Փառքի դափնիներ մրցանակի, տարվա մարդ կոչմանը, ժողովրդների միջև խաղաղության և համերաշխության զարգացման ավանդի համար։ Բոլորը թվարկել չենք կարող, բայց վստահ կարող ենք ասել, որ այս շքանշանները կրկնապատկվելու ու եռապատկվելու են դեռ։Նա վստահ է, որ Հայաստանը կհաղթահարի բոլոր կարգի դժվարությունները և մոտ ապագայում կդառնա ծաղկուն ու զարգացած երկիր։ Այո, բայց ասենք, որ մայր հայրենիքը նույնպես կարիք ունի Հարություն Սուրմալյանի նման ազնիվ, նվիրված, բանիմաց և գործարար հայորդիների։